Ահա որ լրագրողի այս էպիզոդը անամոթների ու ամոթի մասին է։ Զրուցել ենք դրսում գումար մուրացող կնոջ հետ, որ հասկանանք առանց կոմպլեքսներ ապրելու կայֆը։ Անձի տեսել եք, հա, որ գումար եմ հավաքում։ Էթիկետի մասնագետից պարզել ենք, թե օրենքով ինչից պետք չէ ամաչել։ Սոցիոլոգի հետ պարզաբանել մեր հասարակության անամոթությունները։ Ինչը դուր չի գալի տղամարդուն, աղջիկը պիտի չանի։ Հոգեբանի հետ կերել ենք համով բաներ։ Իսկ եթե լավ տժում ես, լավ տեղը տեղին տժում ես։ Իսկ քաղաքացիների հետ ոնց որ միշտ։ Աննենց համով է։ Դուք էլ ինձ դուր չեք եկել։ Ամոթ է շորտիկ հագնել։ Ընդհանրապես մեր հասարակությունը չտրամաբանված է։ Թող քրֆի գնա։ Ոնց։ Օրինակ շատերը ասում են. Ով ես նախընտրում եմ կանանց հետ շփվել, դրա համար չգիտեմ ինչ են պատմում տղամարդիկ։ Ասես դու կմեռնես, դու չես ապրի։ Կային քաղաքական գործիչների մասին, ովքեր այսօր 18+ բառապաշարով խոսում են առցանց։ Սա մեր ամենասիրուն ու հետաքրքիր հաղորդումն է, անպայման նայեք։